Ճիշտ են ասում, քո տարիքի մարդիկ արդեն ձեռ են քաշել պարապ-սարապ թափառելուց, իրենք իրենց ձեռ առնելով սրան նրան ուրախություն պատճառելուց, քո տարիքի մարդիկ արդեն հատուկենտ են իրիկնային զբոսանքի անհարկադիր թափորի մեջ, իսկ դու նոր գինու պես եռում ես հին սափորի մեջ, քո տարիքի մարդիկ շուտով պիտի նստեն պուրակներում, թազբեհ քաշեն հորանջելով, հուշեր պատմեն իրենց արած-չարածներից և բամբասեն չար հարցներից, քո տարիքի մարդը շուտով ավաղ մտքում կռիվ տալով ծանր լսող ականջի հետ պիտի նստի առոգ-փառոգ զրույց անի ավագ թոռան զոքանջի հետ, քո տարիքի մարդը արդեն, իսկ դու առաջվանն ես դարձյալ մնում, ոչ կնոջը դառը խոսքին, ոչ լացին ես գլուխ դնում, ոչ էլ նրա թախանձանքին, տան հոգսերը քամուն տված, ուշքդ տված հանդ ու վանկին գիշեր-ցերեկ որոնում ես գույն ու շշուկ, բուրմունք ու շող, շվակ ու շուկ, տեսեք բանաստեղծ եմ, երգելով եմ, դախ հասակս թարմացնում, ախր ում ես զարմացնում, տես կա մեկը շատից, քչից գրաճանաչ, որ չի երգում կանաչ դաշտեր, արտեր կանաչ, ինչ ես ինքդ ձևում, կարում, ինքդ ածում, ինքդ պարում, մեկ է շաբաշ տվող չկա, ինչ ես տարվում քո աղջկա հասակակից աղջիկների քչփչոցով, նրանց ուրախ կչկչոցով, հայացքների բույր ու բոցով, մինչև անգամ դու ինքդ քեզ թույլ ես տալիս մտքերիդ մեջ այրվել նրանց անմատչելի գիրկ ու ծոցով, տեսեք բանաստեղծ եմ, սիրելով եմ հոգնած սիրտս թարմացնում, ախր ում ես զարմացնում, սիրողներ կան, որոնց ձեռքի ու քայլերի քամուց անգամ հեռվից հեռու աղջիկների մարմինները փշաքաղվում, հանձնվում են երազներին, էլ դու ուր ես կրակի մոտ թափ տալիս քո չախմախը հին, տուն ես մտնում հաճախ մթնած, ինչ-որ գործիդ խափանումից, հաճախ քրտնած ինքնագլուխ, ինքնամոռաց թափառումից, հաճախ շիկնած մի անպատկառ զգացումի անակնկալ ժամանումից, երբ կամենաս ներս ես գալիս, երբ կամենաս դուրս ես վազում, հերիք եղավ, ճիշտ են ասում, թերև սայո, քո տարիքին այդ չի սազում.